Որտեղ են Սերսարքսյանի բիզնեսները եւ փողերը, երբ այս հարցի պատասխանը կիմանակ, կիմանակ նաեւ թե որտեղ են Ոսկան Սարգսյան։ Ոսկան Սարգսյանը իր Facebook-յան էջում գրել է, որտեղ են գտնվում Սերսարքսյանի փողերը։ Գրել է, թե բոլորը տեղյակ են թե Երևանում ինչ մեծ բիզնեսներ ունի Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, 40-ից ավել բիզնեսներ։ Չթվարկեմ մամուլը շատ անգամներ այդ մասին գրել է, իսկ որտեղ են Հայաստանում շուրջ 25 տարի ամենամեծ աշխատողները զբաղեցրած Սերս Արքսյանի բիզնեսները, դրանք չկան, նրան մեծ գումարները որտեղ են ծախված, երբ տվյալ հարցի պատասխանը իմանակ, իմանակ, թե որտեղ են պլանավորվել 2018 թվականի ծավալ հեղափոխությունը եւ 2020 թվականի պատերազմը, ի դեպ Նիկոլ Փաշինյանը իր վաղ հարցազրույցներից մեկում Բերանից թրծրել է, ասել է որ ֆինանսական կենտրոնը է քաղաքում ինքը քայլել, վարժվել իր 2018 թվականի քայլերթին Մարտիրոսյան Facebook-յան օգտատերն իր էջում գրում է. «Քիչ առաջ Եվրոպական Միության խորհրդարանը ծայների 635 կոգմ, 2 դեմ եւ 42 ձեռնպահ հaraberaktsiam հա ընդունեց Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման մասին banamազևը, որով Իդիվան ի թիվս այլնի խստորեն դատապարտվում է Ադրբեջանի շարունակական քաղաքականությունը, ջնջելու եւ ժղտալու հայկական մշակութային ժառանգությունը Լեռնային Ղարաբաղում եւ դրա շուրջը, խախտելով միջազգային իրավունքը եւ արդարադատության միջազգային դատարանի» Վերջին որոշումը փաստում է. է, որ վերջին 30 տարիների ընթացքում Ադրբեջանի կողմից իրականացվել է կրոնական եւ մշակութային ժառանգության անդառնալի ոչնչացում, հատկապես Նախիջևանի ինքնավար հանրապետությունում, որտեղ ավիրվել են 89 հայկական եկեղեցի, 20000 գերեզմաններ եւ ավելի քան 5000 տապանակարեր, ընդգծվում է, որ հայկական մշակութային ժառանգության հետքերի վերացումը Լեռնային Ղարաբաղում իրականացվում է ոչ միայն այն վնասելու կամ ավիրելու, բայց նաեւ պատմության կերծման եւ այն որpes այսպես կոչված Ովկասյան ալբանական ներգայացնելու միջոցով եւ արձանագրում, որ 2022 թվականի փետրվարի 3-ին Ադրբեջանի աշխայութի նախարար Անար Խարիմովը հայտարարել է հայերի կողմից ալբանական կրոնական تاջարների վրա գրված հորինված հետքերը վերացնելու համար պատասխանատու աշխատանքային խումբ ստեղծելու մասին, ընդնոմում է, որ հայկական աշխութային ժառանգության վերացումը հանդիսանում է հայատիացության պատմական ռևիզիոնիզմի եւ հայերի նկատմամբ պատելության համակարգային pedagogical մակարդակով քաղաքականության ավելի լայն օրինաչափության մի որը քննարկվում է Ադրբեջանի իշխանությունների կողմից, ներառյալ հակահումանիզմը բռնության փառաբանումն ու տարածքային պահանջները Հայաստանի հանրապետության նկատմամբ, որոնք սփռնում են խաղաղությանն ու անվտանգության հարավային Կովկասում, ընդգծում է պատմամշակութային ժառանգության պաշտպանությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնակա ճահմանման ավելի լայն իմաստով մտենալու անհրաժեշտությունը, եւ այս համատեքստում Կոչեան ու Ադրբեջանին հրաժարվել իր մաքսիմալիստական նպատակներից, ռազմատնչ մոտեցումներից եւ հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներից եւ բարեխղճորեն ներգրավվել ՀԱՀԿ Մինսկի խմբի Հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի վերաբերյալ բանակցություններին։ Կոչ անում Ադրբեջանի ն ամբողջությամբ կատարել արտարադդութիան միջազգային դատարանի միջանկյալ կարգադրությունը, մասնավորապես, ձեռնպահ մնալ հայոց լեզուն ճնշելուց, հայկական մշակութային ժառանգությունը ոչնչացնելուց կամ այլերբ պատմական հայկական մշակութային ներկայությունը ներկայացնելուց կամ հայերի նյութից օգտվելը արկելելուծ եւ վերականգնել կամ վերադարձնել հայկական մշակութային եւ կրոնական որևէ շինություն եւ վայր արտեֆակտ կամ առարկա շեշտում է որ մշակութային ժառանգության ոչնչացման կամ փոփոխման ցանկացած նոր դեպք պետք է անհապաղ ուշադրության արժանանա միջազգային հանրության կողմից կոչեանում եւrahանձնաժողովին ըմը գործադիր մարմնին օկտագործել բոլոր հասանելի լծակները լեռնեի Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման փոփոխման ինչպես նաեւ վանդալիզմի դեպքերը կանխելու համար Ուկրաինան ռազմական դրությունը սահմանում երկրի ամբողջ տարածքում Ուկրաինայի իշխանությունները ռազմական դրություն են սահմանում պետության ամբողջ տարածքում։ Փետրվարի 24-ին այդ մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ «Մենք ռազմական դրություն ենք սահմանում երկրի ամբողջ տարածքում», - ասել է պետության ղեկավարն իր Telegram ալիքում զտեղված տեսագրությունում։ Ռուսաստանյան ձորքերը հարվածել են Ուկրաինայի ռազմական ենթակառուցվածքի օբյեկտներին, հայտարարել է Զելենսկին։ «Ռուսաստանը հարվածները հասցրել մեր ռազմական ենթակառուցվածքներին եւ մեր ցահմանապահներին, սահմանապահ ջոկատներին»։ Աինայի շատ քաղաքներում լսվել են պայթյուններ, ասել է պետության ղեկավարը Զելենսկին, քաղաքացիներին կոչ է արել պահպանելու հանգստություն եւ մնալ տանը։ Նա հայտնել է, որ փետրվարի 24-ին հերախոսազրույց է վարել ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենի հետ, այդ նույն ժամանակ Ուկրաինայի ԱԳՆ ղեկավար Դմիտրի Կուլեբան համաշխարհային հանրությանը կոչ է արել անհապաղ ավերիջ պատժամիջոցներ սահմանելու Ռուսաստանի դեմ։ Նա նաեւ հորդորել է Ուկրաինային դրամադրել ֆինանսական, հումանիտար օգնություն եւ զենք ՌԴ- այտնել է որ ռուսաստանի զինվորականները հարվածներ չեն հասցնում ուկրաինայի քաղաքներին բարձր ճշգրտության միջոցներով շարքից հանվում է ռազմական ենթակառուցվածքը քաղաքացիական բնակչությանը ոչինչ չի սպառնում հավաստիացրել են գերատեսչությունում հաղորդել է ՏՍՆ ցելելի ցելելի արենակիցներ բարի երեկո ինչպես եւ խոստացել էի ուզում եմ ձեզ ներկայացնել Իշադր Laplace-ը, մասամբ Laplace-ը Ադրբեջանի համար, Vatlur, քիչ առաջ Եվրոպական խորհրդարանում 635 կգ, 2 դմ, ընդհանորեն 2 դմ եւ 42 ձեռնաཔ་ձայներով ընդունվեց շատ կարեւոր բանաձև, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգության պահպանության խնդիրներին։ Եվ այս բանաձևի մանրամասների մասին ես մի քիչ էլ ձեզ կտեղեկացնեմ, բայց ուզում եմ ասել, որ բանաձևը ունի շատ կարևոր քաղաքական նշանակություն։ Բանաձևի առաջարկություն աշխատանքները գաղափարը ծոնվելը վերջերս։ Բանաձևը ունի հրատապ բանաձևի ղարքավիճակ, այսինքն նախապես պլանավորած չի եղել եվ, եւ, և եվրոպական խորհրդարանի նիստին ընդ առաջ քաղաքական խմբերը ֆրակցիաները եվրոպական խորհրդարանի այս բանաձևով սկսել են աշխատել առանց sæթե վեցելու պետք է ձեզ ասեմ որ բանաձևի այսպես ասած հոգևոր հայրությունը պատկանում է հայտնի պետական քաղաքական գործիչ Դավիթ Շահնազարյանին ով հսկայական աշխատանք է կատարել այս ուղղությամբ ինչպես նաև հանրապետական կուսակցության ու ձեր խոնար ծառան կործելենք լավագույնս, այսպես ասած, աջակցել եւ պարոն Շահնազարյանի այդ միասին առաջ տանել այս բանաձևը։ Այս բանաձևի մասին Ադրբեջանական դեսպանատուն իմացել է իմ տեղեկություններով մարտի 2-ին, ընդհանենը, եւ ապա մարտի 3-ին Բրյուսելում Ադրբեջանի դեսպանը Վագիֆ Սադիկովը մի հիստերիկ նամակ եուղել եվրոպական խորհրդանի պատգամավորներին ա պահանջելով այդ բանաձևում հանել իր ինքնորոշմամբ հայկական զեվակերպումները եւ լցնել բանաձևը ադրբեջանական պրոպագանդիստական աղբով։ ես այդ նամակը պատճենը ստացել ե եւ երեք իմ տելեգրամյան ալիքում melikadamyan2 տելեգրամյան ալիքում այդ ադրբեջանական դեսպանի այդ նամակը եվրոդեպուտատներին հրապարակել եմ քույթը ողմյացած չի ինտելեգրա համալիքին միացեք եւ ստացեք ազնի բեքսկլյուզիվ կոնտենտ Մելիք Ադամյան 2։ Եվ այսպես ուրեմն ադրբեջանցիները հիստերիայի մեջ չեն այս բանաձևի հետ կապված, որովհետեւ բանաձևում հստակ գնահատականներ են տրվում ադրբեջանի կողմից